Բարի ողջույն ձեզ։ Սիրելիներ, այսօր մեր մայր եկեղեցին հիշատակում է Սուրբ Սահակ Պարթեւ հայրապետին։ Հայրապետ, ում օրհնությամբ, ում առաջնորդությամբ, ում ջանքերով ես, դուք այսօր կարող ենք խոսել հայերեն, գրել հայերեն, կարդալ հայերեն և ճանաչել Աստվածաշունչը հայոց լեզվով։ Այսօր Սուրբ Սահակի հիշատակության օրն է։ Առաջնորդի, ով կարողացավ ճիշտ կազմակերպել նաև իր առաջնորդական վիճակը, ճիշտ դնելով բոլոր աշակերտներին իրենց առաքելության մեջ։ Այսօրվա ընթերցումը հենց այդ առաջնորդների մասին է, որ ուզում եմ ձեզ ընթերցել Եբրայեցիներին ուղված Պողոս Առաքյալի նամակից, 13-րդ գլխից։ Լսեք ձեր առաջնորդներին և հնազանդվեք նրանց, որովհետև նրանք հսկում են ձեր հոգիների վրա, քանի որ հաշիվ են տալու ձեր փոխարեն։ Նրանք ուրախությամբ թողանեն այդ բանը և ոչ հառաչելով, քանի որ այն ձեր օգտի համար չէ։ Աղոթեք մեզ համար, որովհետև հաստատ գիտենք, որ մաքուր խժմտանք ունենք, ուզում ենք ամեն ինչում բարի ընթացք ցույց տալ։ Առավել ևս եմ ասում և աղաչում, որ այդ բանն անեք, որպեսզի ավելի շուտ դառնամ ձեզ մոտ։ Այո, սիրելիներ, Պողոս Առաքյալի պատգամն է, լսեք ձեր առաջնորդներին, որովհետև իրենք հոգ են տանում ձեր հոգիների փրկության համար։ Իրապես ճշմարիտ առաջնորդը այդպիսին է, նման է Հիսուս Քրիստոսին։ Առաջնորդի գործը հենց դա է։ Ես ինքս որպես քահանա ունեմ իմ փոքրիկ հոտը, որին փորձում եմ առաջնորդել և որի համար պիտի պատասխան տամ տիրոջը։ Այսպես յուրաքանչյուր հոգևորական, այսպես նաև մեր հայրապետները, սիրելիներ, մի ամբողջ ազգի համար են պատասխանատու։ Եվ այսօրվա այս գեղեցիկ խորհրդի մեջ պիտի ուզեմ, որ յուրաքանչյուր մեկդ աղոթ կանեք, մի փոքրիկ աղոթ կանեք մեր Հովհապետի համար, հայրապետի համար, մեր եպիսկոպոսների համար, մեր քահանաների համար, սարկավակների համար, մեր առաջնորդների համար, որպեսզի ավելի ամուր լինենք, որպեսզի նմանվենք Սուրբ Սահակ Պարթևին և մնացած բոլոր մեր սրբերին, ովքեր ճշմարիտ առաջնորդներ եղան հայոց ազգի համար, հայ ժողովրդի համար։ Հավատացեք, որ ձեր աղոթքներից շատ բան է կախված, ձեր աղոթքով ես և մյուս հոգևորականները ավելի լավը պիտի լինենք, ավելի ամուր պիտի լինենք և ավելի իմաստուն պիտի լինենք։ Ուրեմն այսօրվա ընթերցումը թող որ ձեզ ուղի աղոթքի նաև ձեր հոգևորականների համար։ Աստված օրհնի ամենքիս։